Жану на пастака. Барецес. Инц жану на пастаке насу. Есим ընտանիքի հետ ապրում եմ այս տանը. Ահա հայրս, մայրս, եղբայրս եւ քույրս. Ես 4 տարեկան եմ եւ գնում եմ դպրոց. Ահա իմ ուսուցչուհին, իմ ընկերները, կոկինա պաստակը եւ գրիզոլի արջուկը. Ես նկարում եմ ու խաղում դպրոցի բակում. Երեկոյա ես գազար եմ ուտում, խմում ու խմում եմ ջուր, ես շատ գազար եմ սիրում, հետո ես լվանում եմ ատաններս, անկողնուս մեջ ես գիրք եմ կարդում, բարի գիշեր, նապաստակ, նապաստակ, ինչ ես նստել ծառի տակ, արի գնանք մեր բակը, չեմ գա, չեմ գա ձեր բակը, սև շունը ձեր բակի հավկանի, թմլի պոչի կսկտանի։